Mayıs 22'sin գրած Խայտարակ պարտությունից հետո թուրքերը իջել էին բարձունքներից պարտության վրեժը լուծելու վճռականությամբ։ Մայիսի 24-ից 26-ը գեներալ Սելիկյանը մի քանի ճակատային գրողով փորձում էր ետ մղել թշնամուն գրաված դիրքերից, բայց դա նրան չէր հաջողվում։ Գերմանական կատարելագործված գնդացիրներից տևացող թուրքական գրակը պարզապես գետնին էր գամում արձակվող հայ զինվորներին։ Այդ պահին գեներալ Սելիկյանը որոշում է ընդունում, բացի ճակատային հարձակումներից, ձեռնարկել նաև թևային հարձակում։ Մայիսի 27-ի լուսաբացին Խզնոուզի զորախումբը շարժվում էր Բոշ գյուղի մոտով։ Արագած լեռան փշերով շրջանցելով թուրքերի դիրքերը, նրանք կրակ են բացում թշնամուտի կունքից։ Այս հարվածից հակառակորդը անակնկալի է գալիս և ամբողջ ճակատով լքում է դիրքերը, թողնելով մարտի դաշտում մեծ թվով սպանվածներ և վիրավորներ։ Հաղթանակը կատարյալ է։ Մարտերի արդյունքում թուրքերը ետ են շպրտվում ավելի քան 50 կիլոմետր։ Պաշապարանի ճակատամարտում հայ հոգևորականությունը անձնորոշություն էր ցուցաբերում։ Փամ գյուղի քահանա Տեր Գևոր Քայրապետյանը հավաքում էր իր և հարևան գյուղերի բնակիչներին և առաջնորդում նրանց դեպի պաշապարան։ Մայիսի 29-ին ջախջախված թուրքերը փախչում են Համամլոյից, և սրանով վերջնականապես վերանում է թուրքական դիվիզիայի կողմից Երևանը շրջապակման մեջ գցելու վտանգը։ Թուրքերը պաշապարանի ճակատում թողնում են 200 սպանված, 2 գնդացիր, 100-ից ավել հրացան և այլ ռազմամթերք։ Հայերի հերոսական ոգին և միասնական կամքը ստիպում է թուրքերին հաշվի նստել մեզ հետ։ Սարդարապատի, Պաշապարանի և Ղարաքիլիսայի կռիվներում թափված մեր հերոսների արյունը հնարավորություն է տալիս պետության հիմք դնել և ապահովել 3000-ամյա ազգի շարունակությունը։ Սարդարապատ, մեր հաղթանակը։